Վանացայինեն դարձյալ գողջուն ենք ձեզ հարգելի ուղդիրներ, ձեզի հետ ենք ներգայացնելու համար ազգային առաջնորդարանի հետ կորձակ ծափար ներգայացվող Լիբանանի հայոց թեմի եկեղեցիները մեր հաղորդումը եւ այժմ ուրախություն ունենք Վանացայինի ստուդիոներին ներս հյուրընկալելու Սուրբ Աստվածածին եկեղեցվող հոգևոր հովիվ Տեր Հակոբ քահանա Բզդիկյանը, բարի եկածեք Տերայ, օրհնեցեք նաեւ Ամեն, դեր այր այսօր 25 դեկտեմբերը դոնական օր է, նախտարցյալ պետք է հիշենք Կաթողիկե համայնքի մեր հայրենագիցները, որոնք այսօր գնշեն դերն Հիսուս Քրիստոսի ծննդյան դոնը, իսկ հայ եկեղեցին այսօր գնշե Սուրբ Ստեփանոսի հիշադակի օրը, արդյոք այս խորհուրդներեն սկսելով նախ Սուրբ Ծննդյան խորհուրդին անդրադառնանք եւ երկրորդ այսօր մեր օրերը ինչքանով գարիքն ունին Սուրբ Ստեփանոսի նման ասենք նահատակներու կամ այդ գերբարներուն ուրեմն քալով հայ կաթողիկե եկեղեցվո Ծննդյան դոնին այս առիթով ես իմ գարկից շնորհավորեմ մեր հայրենագիստերը Հիսուս Քրիստոսի ծննդյան հրաշափար դոնը որ եղավ որ փրկություն բերի բերեր մեր համայն աշխարհին եւ գմախտեմ թե հարաճիգա դարիներ արաբել եւս լաբակրինցեվով գարենանք դոնագադարել մեր փոլոր դոները Իսկալով Սուրբ Ստեփանոս նախավգային, որ առաջին նահատակ եղավ եւ Հայաստանի ցարակելական եկեղեցին 25 դեկտեմբերին գդոնախմբի այդ տոնը եւ այս առիթով ես ուզեմ շնորհավորել մեր թեմի եկեղեցու մեծ ծառայող այդ սարգաբակները, որ իրենց թանկագին ժամերը գդրամատրեն մեր եկեղեցիներուն բադարակի ընթացքին Սուրբ Սեղանին ծառայելու Եվ իրենց թանգակինը եւ արարելակույնը գործեն դալ եկեղեցվոր բայցարացման եւ փարգավաճման համար իրենց ծառայության ճամփով։ Գշնորավորեմ այդ մեր Լիբանանի թեմի փոլոր սարգաբակներուն եւ գմախտեմ իրենց ընտանիքներուն քաջարողություն, հարաբերություն եւ թեմի վերել միշտ իրենց աշխատանքներուն մեջը։ Իսկ վերադառնալով մեր այսօրվան նույթին, դեր այր շաբաթները ի վեր մեր ուղդիրները մեզի հետ միասին գլսեն մեր եկեղեցիներու պատմությունը, գլսեն անոնց հիմնադրության եւ գառուցման օրեն մինչեւ այսօր անցած հոլովույթը եւ այսօր մենք պիտի խոսենք Սուրբ Աստվածածին եկեղեցվո մասին եւ խոսքը այժմ պիտի դանք ցեզի, որպեսի ծանոթանանք նախ անոր պատմության սկսման սկսնական օրեն, այսինքն գառուցման օրեն, եւ ինչպիսի գործընթացներ եւ հոլովիտներ անցած եկեցին մինչեւ հասնելով մեր օրերը։ Շատ լավ։ Ուրեմն նախ կանս սկսիլս ուզեմ յուրահատուկ ձևով շնորհակալություն հայտնել ազգային առաջնորդարանի եւ Վանասանի այս գործակցության միջոցները, որ գտնան եւ այս միջոցներով հաստինք մեր ժողովրդին մեր պատմությունը փոխանցելու լավագույն ծերը որտեղ գրազեն եւ անոր համար մեծ քննադանքի եւ մեծ ընդունելության վիճակի մեջ կգտնվի մեր ժողովրդի կողմէ այս հաղորդումը որ կգադարեք շաբթվա ընթացքին իսկ կանով Սուրբ Աստվածածին եկեղեցվո իր պատմականին բաժինի մեջը Ուրեմն Սուրբ Աստվածածին եկեղեցին բադահական չէ գոչված Սուրբ Աստվածածին որովհետև Գիլիգյո Ադանա քաղաքի մեջ ունեցած են եկեղեցի եւ այդ եկեղեցին եղած է Սուրբ Աստվածածին եկեղեցվո անվան դակ շինված է անոր համար նոր Ադանայի բաճար եղած է որ նոր Ադանայի շրջանի մեջ որ ներկայիս կա գառուցված է եկեղեցին Եվ թրված է Սուրբ Աստվածածին եկեղեցի 1935 թվականին։ Նկատի ունենալով սակայն Աբակայի իմաստով, որ փոքր եղած է 1935 թվականի եկեղեցին գառուցված, եւ զխաղային իմաստով շրջանը մեծ եղած է, ընդհանուր եղած է, 1965-ին նոր շինություն եղած է, որ ներկայիս
կտնվող եգերեսին է։ Այդ օրերուն ունեցած ենք ասկային պարերար, դեր և դիգին Բողոս և Մարին աջարյաներ, որ իրենք ստանցնած են այդ նոր հիմա ներգայիս եգերեսին շինարարության բոլոր տեսակի նյութական և պարերարյան ամեն չանկերին դված են, որպեսի լավագույն ձևով կարենան այս եգերեսին մեջտեղ բերել։ Եվ այդ թվականին նույնիսկ ունեցած է ճարտարապետ, որ հայ ոճով շինվի։ Եվ այդ ճարտարապետը գլա Գևորգ Էմեյանի, իր աշխատանքով է, որ այսօր հայկական այս արակելական եգերեսին գոյություն ունի Բուրջ Շամուդի նոր Ադանայի թաղամասի մեջ։ Այս բոլորը եղած է նորին Սուրբ Օձություն դեր-դեր խորեն առաջին գաթողիկիսի օրով և Լիբանանի թեմի Փարեջան առաջնորդ օրվա Գերաշնոր դեր դաջատ արքեպիսկոպոս Ուրֆավյանի օրով շինված է 1965-ին։ Ուրեմն Սուրբ Աստվածին եկեղեցին իր շրջանի մեջ իր գետրոնական ներգայի թիրքով եղած է այդ ժամանակ երեք դպրոցներու հովանավոր եկեղեցի, այսինքն երեք շրջանի մեջ ընդարձակ լալով երեք ասկային դպրոցներ ունեցած ենք մեր շրջանի մեջ, որոնք ասկային Աբգորյան վարժարանը, Գիրիգյան և Էհրամջան վարժարանները, որոն աշակերտության թիվը այն ադեն հասած է մինչև 900 աշակերտի, կնահատելի երևույթ մն է։ Եվ եկեղեցին ունեցած է այս երկար տարիներու ընթացքին ծառայող և սպասարկող 13 կահանա։ Եվ ներկայիս ունինք, որ ծառայենք Աստվածին եկեղեցի մեջ, երկու կահանաներ, մեկը ես եմ, մյուսը դեր խորեն կահանա Մելքոնյանը, որ ներկայիս ծառայենք Աստվածին եկեղեցի մեջ։ Ինչպես գիտենք անցյալին մինչև օրս եկեղեցի շրջապագեններս գործե նաև ուրիշ մարմիններ, օրինակ գիրակնորյա վարժարանը, որ ամեն գիրակի 11-ին սկսյալ աշակերտությունը գահավակվի եկեղեցվող կողմէ դրամատրված սենյակներ, դասարաններ, որ այդտեղ գտնունի մոտավորապես 60 աշակերտ։ Եվ թաղականությունը այս բոլորին միշտ թե նյութական, թե փարոյական աջակցությունը կհանդիսանա գիրակնորյա վարժարանի փարգավաճման և վերելքին համար, որովհետև այն ասենք, որովհետև գիրակնորյա վարժարանը այդ վայրն է, որ մեր փոքրիկները կուքան և այդտեղ իրենց հոգևոր սնունդը կստանան սաղմոս սորվելով, շարական սորվելով, անշուշտ անձնակազմը, որ գա գիրակնորյայի անձնակազմը, մասնակիտական մանկավարժական բաժինով լավագույն ձևով կհրամցնեն մեր այդ փոքրիկներուն և ինչու՞ չէ աբակային անոնք եկեղեցվոմ այդ ծառայողներ կթարնան արդեն, երբ որ բադանի և երդասարտը լան, ու կան եկեղեցվոմ այդ ծառայողներ կլան Սուրբ Խորանին։ Անոր կողքին եկեղեցին ունի տբրաստած, որ ամեն գիրակի նույնպես բադարակի երկեցողությունը կգադարե և ինչպես նախապես բադահազ է այս վերջին երկու տարիներն են, որ չենք կնարգորնել, ծննդյան և հարության ջրաքալույսի ավետումը եկեղեցի են գարներ և ժողովրդին գրամցներ, գպաժներ։ Եվ այդ ժողովրդին, որ գուդար ավետեր Հիսուս Քրիստոսի աթրաշապար ծննդի և հարության դոները, անշուշտ իրենց շարականի երկեցողությամբ գավետեին այս երկու մեծ դոները։ Նաև ունի եկեղեցին այսօր, ինչպես նախապես ալ ունեցած է միշտ մեր եկեղեցին, լիքնած վարչությունը, որ եկեղեցվո աշխատանքները լիովին գոհոկա և կգադարե նույնպես եկեղեցվո միշտ պայծառացման նպատակով։ Այս բոլորին ընդմեջ են և այս ծառայասեր գամավոր աշխատանքներու միշտ կհովանավորեն և հետամուտ կլան Սուրբ Աստվածին եկեղեցվո թաղականությունը, ինչպես նաև սերտ գործակցության մեջ կլա
միշտ շրջանի պատկան մարմիններու եւ միշտ ունի մարմասն ամեն մարմին գազ բորգա լատաբրաստած լագիրակտորիա լագ դիկնասվաշություն միշտ կհետևին եւ միշտ ուզեն լավակույն ծևով աբահով ծևով ամեն տնով օգտակար դառնալ այս բոլոր եկեղեցվողարության մեջ գտնվող աշխատողներուն համար։ Իսկալով Սուրբ Աստվածին եկեղեցվո հատուկ իր ունեցած թիրքը որ գա, եղած է ասկես շուրջ 36 տարիներ առաջ օրվա առաջնորդ, քերաշնոր Aram ger aram arkebiskopis ke şişan ayjım mezidanın giligyo katoygos norin surp ozutyun der araçim aram araçim ve apar hayrabede orin vaxçanyal amenayn hayots katoygosen khntraze yev amenayn hayots katoygos vasken araçin katoygos teratrankov surpots repsimyans guysero masumknera Pajin mı փոխադրված է Լիբանանի եւ Լիբանանի մեծ զեդեղված Սուրբ Աստվածին եկեղեցվո մեջ Աբա գառուցված է Սուրբ Լիբսիմյանս մադուրը 1900 գարզեմ 93-ին եղած է Մադուրը եղած է Սուրբ Աստվածին եկեղեցվո գողքին Օրվա Մադուրը ստանցնող Փարերար Բարոն Հովսեփ Գալաջյանը ինքը ստանցած է այդ եկեղեցվո Մադուրի բոլոր ծախսերը եւ Մադուրը վերածված է Ուխտավայրի այսօր որ ամեն տարի մայիս ամսվա ընթացքին դերի կունենա աղոտք եւ հոգեբոր խորտակցության արիթմը մեր ավադացիալ ժողովրդին Ուր այդտեղ թեմի հոգևոր կահանահայրերը օրվա պատգամը կփոխանցեն հերթապար շաբթվա թրության այսինքն ամեն շաբաթը ամեն օրյա աղոտքի միջոցով ներկա գտնվա մեր ավադացիալ ժողովուրդը եւ այդ հրեպսիմյանս գույսերու հավատքով եւ լիցքավորումի իմաստով գուքան եւ գահորդվին օրվա պատգամը մտի կնելու մեր ժողովուրդը Անոր աբարդին գունենանք հանդիսավոր Սուրբ եւ անմահ բադարակ, որոն գնախակայե թեմի առաջնորդ սրբազան հայրը։ Ուր այդտեղ բադարակի աբարդին գգադարվի շուրորտնեք եւ խունգի ու մոմի օրդնություն։ Ինչպես նաեւ այդ շուրորտնեքը գգադարվի հրիպսիմյանս գույսերու մասունքներով։ Եվ այդտեղ գարտացվի բժշկության աղոտք, որովհետեւ անոնք, որոնք այդ ճուրեն առնեն եւ իրենց բնակարանները դանին, իր նպատակը գլա հիվանդներու բժշկության նպատակով այդ աղոտքը գդարված գմբեն այդ ճուրեն։ Այս բոլորը մենք եկեղեցվո մեջ գաբրինք, որովհետեւ մեր ժողովուրդը վերադարձնենք մեր ունեցած ավանդություններուն։ Մեր ունեցած սովորություններուն, ինչ որ ներկայիս հետս հետ հնահանջ կտես գարնեք որ այդ փոլորը։ Անոր համար այս փոլորը մենք պետք է միշտ պահենք, պահպանենք, որպեսի եկող սերունդը այդ կզով, այդ ճամփեն շարունակե մեր այդ աշխատանքը ուղին։ Այսօր համար մենք այսօր գոչ կուղենք մեր փոլոր եկեղեց հայ ժողովրդի զավակներուն, թե գանքում մնան մեր եկեղեցու գողքին։ Մեր եկեղեցին հետս հետև դբարբեդի գոր ժողովուրդ է, վայրը չլա մեր եկեղեցին արարողություններու համար, որովհետև եկեղեցին բայց արարողության վայր չէ, եկեղեցին հավատքի աղբյուր է, սնունդի աղբյուր է, ինչպես մարդ իր արորյա սնունդը պետք ունի, մեր մարմինը պահելու համար, մեր հոգին է պետք ունի սնունդի, եւ այս սնունդը մեր եկեղեցի են կարող կստանալ մենք, եւ մեծ կարևորություն եւ մեծ մտահոգություն ունենք մենք այդ օր համար, որ մեր երդասարդ սերունդը հերու կմնա որ մեր այս ասկային եկեղեցվո կրոնական աշխատանքներուն մեջ են,
Անոր համար մենք այսօր Վանացայնի այս քերեսիկ վայրեն գոչ կուղենք մեր երդասարտներուն եւ երդասարտուհիներուն որբեսի միշտ ու միշտ միշտ ներգալան մեր եկեղեցիներենես հաղորդվելու օրվա խորհրդով, որովհետեւ մեր հոգին միան եկեղեցիով կզորանա։ Ընդհանուր պատկերն է այսօր այս վիճակը, որ մենք իսկապես պետք է մտահոգվենք այդ վիճակին, եթե մենք իբրև պատասխանատու անձեր անդարբեր մնանք, վստահ միտելա, որ մեր զավակները քալիք սերունդը լման պիտի գորստի մատնվի։ Այս է այսօրվա իմ պատգամս, եւ այս է այս տոնական խնդրանքս եւ մաղթանքս մեր ժողովրդին, որպեսի մոդենանք այդ լույսին, լույս մոր մեր ճանապարհը հստակ է, որ մեր դիմասը կբարձե, եւ այդ լույսը Աստծո լույսն է։ Որ չափով մենք մեր առօրյա մեջ սպաղած ըլանք, որ չափով մեր առօրյա մեջ դժվարության մեջ գտնվին, վստահ եղեք, որ մենք այդ դժվարության ընդմեջ են դուրս գալու համար Քրիստոսի լույսը պետք ունենք, ինչպես մոգերը լույսի աստի լույսի ներերով քացին եւ դեսան Հիսուսի ծննդի վայրը, մենք այսօր պետք ունենք այդ լույսին, որպեսզի մենք էլ կարենք այդ լույսով դեսնելու համար Հիսուսի այդ հրաշապարտ ծննդը, որ մեզի համար ծնավ, ապրեցավ, թաղվեցավ եւ հարություն արավ այդ գերեզմանին, որ մենք այսօր պետք ունենք այդ գերեզմանի հարության խորհրդին։ Այսօր հրավիրված ենք մենք այդ խորհրդի ընդունումին, հրավիրված ենք մենք բոլորս, որպեսի մոդենանք Քրիստոսի այդ լույսին, որպեսի այդ Քրիստոսի լույսը մեր բնակարաններում մեջ ըլլա, պաշտպան, ապավեն, հույսի լույսը մեր դուներում մեջ, որպեսի մեր զավակները առաջիկա օրերուն եւ դժվարության մեջ գտնվող օրերուն միշտ ապավեն թարնա այդ լույսը մերդի, իբրև պաշտպան մեր զավակներուն եւ մեր գաղութի բոլոր զավակներուն համար։ Շնորհակալություն դեր այր, եւ միջի այլոց մենք հատկապես թիմադեդրի միջոցով մեզի միացած մեր ունգնդիրներուն, որոնք արդեն կտեսնեն մեր եդին գտնվող բաստարին վրա, մենք միջի այլոց կսպրեինք Սուրբ Աստվածածին եկեղեցվո պատկերները, անոր դարբեր բաժիններեն առնված։ Շնորհակալություն պիտի հայտնենք, եւ վերջին խոսքով մոգուզենք փակել ձեր ասածներուն վրա ավելցնենք, որ ներկա պայմանները արմատացուցած են մեր ժողովրդին մեջ այն քաղապարը, որ եկեղեցին այդ քարեղեն սրբավայրը չէ միայն, այսինքն եկեղեցին հավատքի աղբյուրն է, հետևաբար երիտասարդ ծերունդի մեջ գա մեծամասնությունը, որ կմտածե, որ եկեղեցի հաջախելով չէ, որ ինքը իր հավատքի գաբված բոլոր ասենք այդ բաշտամունքի դրսևորումները կգադարե։ Արդյոք դուք կբաժնեք այս գարձիկը, արդյոք իրենք պետք է երթան եկեղեցի, որ ուղագի մոդեն հաղորդվին Աստուծո այդ լույսին, որ դուք կսեիք։ Հիմա պիտի անցրադառնամ այդ բաժին, որ ճշտեսիք, որ սերունդը, որ երդասարդ սերունդը, որ գգարձե, որ այդ միջավայրը կամ այդ եկեղեցվա գարուցված կատքարեղեն դեղը բավարար չէ, որ ինքը հավատքի իբրև աղբյուր սնանի այդ տեղեն։ Ես այստեղ պիտի հարց տամ, եթե այդտեղ չէ, ինչու հաբա հիվանդը բժշկի գերտա։ Եթե բժշկի մի դերտա, հիվանդ մի դլա, չէ՞, մեկը, որ բժշկի երտա, ու ինչու ուրիշ տեղ չերտար հիվանդը։ Մենք ոչ թե գսեմ հիվանդը այդ նպատակով, որ եկեցի գողի հիվանդ պետք էլա, այլ բուժումի, այլ ունեցած այդ հոգևոր իմաստով ստանալիք բաժինը եկեցվո ճամփով ըլլա։ Այսինքն չենք կնար մենք գսել, որ քարեղեն այս շենքեն չէ, որ պիտի մեր հավատքը զորացնենք։ Բնական է, որ քարեղեն շենքը չէ, որ պիտի դա եկեղեցին, որովհետև քարը չէ, եկեղեցին մարդն է, եւ այդ մարդու խորհուրդը, որ գա այդ եկեղեցվո մեջ Քրիստոսի այդ ներկայությունը Սուրբ Եվանգելիա բադարակի միջոցով, որ գստանցնենք եւ գաղորդվենք, այն իմաստով է, որ եկեղեցի պետք է աճախենք։ Ես այո, երդասարդները, երդասարդուհիները այսօր գսեն, ինչու պիտի երթանք եկեղեցի եւ այդ երկար ժամանակները հոն դրամատրեն։ Պայման չէ այդ երկար ժամանակները դրամատրել, սակայն երթալ եւ քաղել այդ տեղեն հոգեոր սնունդը եւ խորհուրդը, եւ գտնամ այդ միջոցով
ավելի զորավորալալ եւ ավելի հաստատում մնալ իրենց ցանկի ընթացքի մեջ, երբ որ Քրիստոս գաբրի իրենց հոգիներում մեջը։ Այսինքն քրիստոնյա դաստիարակութենեն մեկնած նվազագույնն է, որ բարբեր ապար, ոչ բարդաթիր գերբով, բայց հաջող պետք է հաջողեն եկեղեցի, որբեսի այդ խորհրդավորութենենալ իրենք ստանան այդ հավատքը եւ այդ լույսը Աստուծո։ Շնորհակալություն ունի այդնենք դերայր քալիկ օրերու համար դոնական օրերուն արիթով նաև այժմեն իսկ պիտի շնորհավորենք ձեզ եւ մեր ուղընթիրներուն պիտի վերհիշեցնենք որ Լիբանանի հայոց թեմի եկեղեցիներ մեր այսօրվան հաղորդումի հյուրներ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգևոր հովիվ դեր Հակոբ Քահանա Բզդիկյանը շնորհակալություն նաև ձեր ուղընթրության համար